լինում է, չի լինում, մի թագավորություն է լինում։ Այս թագավորությունում մի թագավոր է իշխում, որը ոչ մի բան չի կարողանում անել, բացի լավ խոսալուց եւ մարդկանց վրա բարդելուց իր մեղքերը։ Մի օր թագավորության ժողովուրդը հոգնում է եւ որոշում է փոխել նրանց։ Ընտրում է առաջնորդին իր թագավորության, ժողովրդի մեջից մարդ է ընտրում, ով պետք է առաջնորդի իրեն։ Այս մարդը գալիս է, սկսում է թագավորության տարբեր ծայրերում բացել տարբեր կենտրոնակայաններ եւ մարդկանց քարոզել, որ պետք է փոփոխություն եւ բերել նրան, որ երկիրը վերջապես ձեռք բերի իր երբեմնի փառքը։ Թագավորը, իմանալով այդ մասին, կանչում է իր նազիր վեզիրներին եւ վախեցած հարցնում է նրան. «Ժողովուրդը իմ դեմ է, ի՞նչ պետք է անենք, որ մնանք, թագը մնա մեզ»։ Եւ նազիր վեզիրներից մի հատ նազիր նիհար, մի հատ չնիհար, մի հատ վեզիր նիհար, մի հատ չնիհար։ Նրան խորհուրդ են տալիս, ասում են. «Եկեք բոլորին բռնել տանք։ Գործ սարքենք բոլորի վրա, ժողովրդի այն մարդկանց վրա, ովքեր պայքարում են, եւ բռնենք նրանց»։ Մի օր բռնում են, ժողովուրդը ջղայնանում է եւ նրանք հասկանում են, որ ժողովրդին դուր չի գալի։ Երկրորդ օրը բռնում են պայքարողներին, էլի ժողովուրդը ջղայնանում է։ Յոթերորդ օրը ժողովուրդը արդեն ասում է. «Հերիք է, խելոք մնացեք եւ թողեք մեր թագավորությունը, մենք մեր ձևով կկառավարենք»։ Բարև ձեզ, ոնց եք։ Մի հատ վիդեոն ավարտեմ ու խոսանք։ Այլի։ Շատ լավ։ Այսպես թագավորությունը տարիներ հետո դառնում է ուժեղ թագավորություն, հզոր թագավորություն, իսկ այդ թագավորը, ով փորձում էր խանգարել, նրան փոխում են, ուղարկում են ուրախ կառքով ման գալու, իսկ ժողովուրդը վերատնկում է իր այգիները եւ սկսում է պաշտպանել իր սահմանները։